Ողջույն, ձեզ հետ են Մերին և Անահիտը։ Այսօր մենք կներկայացնենք ֆիզիկայի հիմնարար օրենքներից մեկը՝ Գալիլեի ազատ անկման օրենքը։ Գալիլեի այս միտքը հեղափոխական էր իր ժամանակի համար, մի զարմանալի փաստ, որը ցույց է տալիս, որ բոլոր մարմինները, անկախ իրենց զանգվածից, ընկնում են նույն արագությամբ, եթե օդի դիմադրությունը չկա։ Հենց այդ էլ ապացուցեց Գալիլեյը՝ հերքելով Արիստոտելի հնամենի տեսությունը։ Նա ցույց տվեց, որ տարբերությունը, թե ծանր քարը և թե թեթև փետուրը ինչու են տարբեր կերպ ընկնում միայն օդի դիմադրության մեջ։ Եվ որպեսզի դա ապացուցվի, անհրաժեշտ է դիտարկել անկումը վակուումում, այնտեղ առանց օդի դիմադրության գնդիկն ու փետուրը կընկնեն միաժամանակ։ Ճիշտ է, դա տեղի է ունենում, քանի որ Երկրի ձգողականության ուժը մարմինների հաղորդում է միևնույն արագացումը՝ ազատ անկման արագացումը։ Այն նշանակվում է g տառով։ Գալիլեի այս հայտնագործությունը հսկայական ազդեցություն ունեցավ, այն հիմք դարձավ, որպեսզի հետագայում Նյուտոնը կարողանա ձևակերպել համընդհանուր ձգողության օրենքը։ Այո, Գալիլեյը համարվում է փորձնական ֆիզիկայի հայրը։ Նա փոխեց մեր պատկերացումները ֆիզիկական երևույթների մասին՝ ապացուցելով, որ զանգվածը չի ազդում անկման արագության վրա։ Այսքանով ավարտենք մեր ֆիզիկայի այսօրվա դասը։ Ցտեսություն։